շնորհակալություն, որ այստեղ եք։ Մենք այսօր խոսելու ենք ավիաընկերության կողմից սպասարկվող նորոգություններից, 44-օրյա պատերազմի, հետպատերազմական ժամանակաշրջանի ու COVID-19 համավարակի պայմաններում ծավալած ու ծավալվող գործունեությունից, ինչպես նաև ավիաընկերության ապագային ուղված ծրագրերի ու զարգացման տեսականից։ Խնդրեմ, պարոն Խաչատրյան։ Ողջույն բոլորին, շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր ներկա են այստեղ, բոլոր նրանց, ովքեր օնլայն հարթակում հետևում են այս ասուլիսին։ Մենք երևի թե շուրջ 3 տարի է, ինչ լրատվական դաշտի հետ կապ չենք պահում, պայմանավորված վերջին շրջանի իհարկե իրադարձություններով, 19 թվականին COVID-ով, 20 թվականի գործունեությամբ, հետո նաև ծավալված 44-օրյա պատերազմական գործողություններով, ու կցանկանայի ամփոփել այն ամբողջ գործընթացը, ինչ իրականացրել է Արմենիա ավիաընկերությունը 2010-21 թվականները։ Շեշտեմ, որ արդեն 2021-ի հուլիսին Արմենիա ավիաընկերության լրացավ 5-ամյակը, արդեն ինչ հայկական շուկայում գործունեություն ենք ծավալում և հիմնադրման 6-րդ տարին, հա, 2020 թվականի մարտի 15-ից, եւի բոլորդ հիշում եք, երբ օթային տարածքը Հայաստանի Հանրապետությունում փակվեց, որոշ ժամանակ, մոտավորապես երևի 2-3 ամիս Արմենիա ավիաընկերությունը, ինչպես նաև շատ այլ ավիաընկերություններ աշխարհում, դադարեցրին իրենց չվերթների իրականացումը, պայմանավորված զուտ հենց օթային տարածքի փակ լինելու սահմաններով, պատճառով։ Սակայն 2020 թվականի արդեն մայիսից սկսած Արմենիա ավիաընկերությունը աստիճանաբար սկսեց վերականգնել իր չվերթները, ճիշտ է, ընդամենը մենք այդ պահին օգտագործում ենք մեր ամբողջական ռեսուրսի գրեթե 10%-ը, այսինքն համեմատած 2019 թվականի ամբողջ գործունեության հետ, կներեք, ու 2020 թվականի մայիսից մինչև 2020 թվականի դեկտեմբեր ընկած ժամանակահատվածը մենք իրականացրել ենք շուրջ 536 էվակուացիոն չվերթներ, այսինքն քաղաքացիներ, հայաստանի քաղաքացիներ, որոնք մնացել էին արտերկրում օթային սահմանի փակ լինելու պատճառով, և 536 չվերթների ընթացքում տեղափոխել ենք շուրջ 38,000 հայաստանի հանրապետության քաղաքացի։ Հիմնական ուղությունները իհարկե ռուսական ուղություններն էին, տարբեր քաղաքներ՝ Մոսկվա, Վորոնեժ, Մինվոդի, Նովոսիբիրսկ, Եկատերինբուրգ, Կրասնոդար, Սոչի, Ռաստով, էվակուացիոն չվերթներ ենք իրականացրել ֆրանսիական Լիոն քաղաքից, էվակուացիոն չվերթ ենք իրականացրել Դուբայից, իդեպ Դուբայի դեպքում կարևոր է շեշտել, քանի որ հայկական ավիաընկերությունները իրենք արդեն շուրջ 8 տարի, եթե չեմ սխալվում, կարող է 7-8 տարի գտնվում են Էմիրությունների սև ցուցակում և իրավունք չունեին չվերթներ իրականացնել դեպի Արաբական Միացյալ Էմիրություններ, սակայն էվակուացիոն չվերթների պարագայում, որը նաև դասվում է հումանիտար չվերթների շարքին, այսինքն մարդկանց տարանելու դեպքում, մենք ստացանք հատուկ թույլ տվություն և կարողացանք Դուբայից նաև Երևան տեղափոխել Դուբայում մնացած կոնկրետ հայաստանի քաղաքացիներին, ովքեր այդ ժամանակաշրջանում գտնվում էին այնտեղ, կամ իրենց հանգիստն էին անցկացնում, կամ բիզնես ճանապարհորդության էին։ Ու 2000, արդեն եթե հիշում եք, 21 թվականի փետրվարից ռուսական կառավարության հետ համաձայնությունից հետո ներդրվեց, ճանապարհորդում եմ առանց COVID-19 հավելվածը, որից հետո օթային հաղորդակցությունը աստիճանաբար սկսեց վերականգնվել Ռուսաստանի ու Հայաստանի միջև առաջին հերթին, ու այդ պահից սկսած արդեն 2021 թվականի փետրվարից մինչև այս պահը Արմենիա ավիաընկերությունը արդեն իսկ իրականացրել է 1610 չվերթ և տեղափոխել շուրջ 155,000 ուղևոր, այսինքն այս դեպքում արդեն խոսքը ոչ միայն հայաստանի քաղաքացիների, այլ նաև Ռուսաստանի և այն բոլոր երկրների քաղաքացիների մասին, որտեղ մենք չվերթներ ենք իրականացրել։ Համատական կցանկանայի ուղղակի անցկացնել, որ մենք ամբողջ 2020 թվականի ընթացքում տեղափոխել ենք 75,000 ուղևոր, ինչը իր ծավալով նույնն է, ինչ Արմենիա ավիաընկերությունը տեղափոխել էր 2016 և 2017 թվականներին։
Այսինքն, հա, վերականգնման միտումը նկատում էր, ու այս թվականին, արդեն 2021 թվականին, մենք միջև օգոստոսի ավարտ արդեն իսկ տեղափոխել ենք 155,000 ուղևոր, և մեր կանխատեսումներով այդ թիվը կհասնի միջև շուրջ 300,000-ը, 280-ից 300,000-ը պայմանավորված նաև ամանորյա տոներով չվերթների քանակի ավելացման, ուղևորի հոսքի ավելացմամբ։ Ինչ վերաբերվում է 44-օրյա պատերազմի շրջանին, այդ ընթացքում Արմենիայի ընկերությունը շարունակելով իր քաղաքականությունը, այսինքն նույն հումանիտար չվերթների, նույն այսինքն չվերթներ, որոնք ի նպաստ քաղաքացիների էին, ի նպաստ Հայաստանի Հանրապետությանին, շարունակել են նույն քաղաքականությամբ գործել, ու ամբողջ այդ պատերազմական ընթացքում մենք անվճար տեղափոխել ենք ավելի քան 172 տոննա հումանիտար օգնություն դեպի Հայաստան, ու բոլոր օգնությունները եղել են Ռուսաստանից, եղել են Լիոնից, եղել են Մարսելից, հատուկ չվերթներ ենք իրականացրել նաև Բեյրութ, այնտեղից ենք նաև հումանիտար օգնություն տեղափոխելու։ Շատ հատկանշական է, որ պատերազմական ընթացքում նկատվեց, պատերազմի այդ ընթացքում, 44-օրյա պատերազմի ընթացքում նկատվեց նաև չվերթների կրճատում, քանակական կրճատում, այսինքն շատ ավիաընկերություններ, օտարերկրյա ավիաընկերություններ, որոնք այդ պահին հրաժարվում էին ուղղակի չվերթներ իրականացնել պատերազմական երկիր, անվտանգության նկատառումներից ելնելով, ի պատիվ առաջին հերթին մեր հայ օդաչուների, հայ թռիչքային անձնակազմի, Արմենիա ավիաընկերությունը ոչ միայն իր չվածուսակի համաձայն չվերթները իրականացրել է, այլ նաև դրանք ավելացրել է ըստ անհրաժեշտության, որպեսզի որևէ խնդիր չառաջանա հումանիտար օգնությունների մուտք գործման հետ Հայաստան։ Մի փոքր նաև կցանկանայի խոսել նաև մեր այս տարվա նորամուծությունների մասին, ինչպես գիտեք, Արմենիա ավիաընկերությունը ինքը դասական ուղևորափոխադրող ավիաընկերություն է, այսինքն մենք չարտրային ավիաընկերություն չենք, որ ու առաջին անգամ մենք այս տարի փորձեցինք ներմուծել նոր պրոդուկտ, որը ավելի շատ տուրիստական ուղությունների վրա հիմնված չվերթներ իրականացնում էր, այսինքն մենք հիմնեցինք մեր Արմենիա տուրիստական բաժինը, որը նաև հնարավորություն տվեց մեր ուղևորներին ամբողջական փաթեթներ ձեռք բերել ու ուղևորվել կոնկրետ այս տարի այս պարագայում դեպի Եգիպտոս, Խուրգադա և Շարմ էլ-Շեխ։ Այս պայդրությամբ մենք իրականացնում ենք արդեն սեպտեմբերի 20-ից ամենօրյա գրաֆիկով իրականացնելու ենք Երևան, Մոսկվա, Երևան չվերթներ, երկու օդանավակայան դեպի Վնուկովը և դեպի Շերեմեցիվը, և ամենօրյա չվերթներ, որոնք Երևան-Թբիլիսի Երևան ուղությամբ։ Հատկանշական է նաև շեշտել, որ մեր թե Երևան-Թբիլիսի և Երևան-Մոսկվա չվերթները իրենք համակցված չվերթներ են, այսինքն ինքներդ գիտեք, որ Վրաստանի օդանավերի համար ռուսական օդը փակ է, և այսինքն Վրաստանի քաղաքացիները ինքներս իրենք չեն կարող մեկնել ուղիղ չվերթներով դեպի Ռուսաստան, ու Արմենիա ավիաընկերություն նաև այս պարագայում հնարավորություն է տվել Վրաստանի քաղաքացիներին և այն Ռուսաստանի քաղաքացիներին, ովքեր ցանկություն են հայտնել մեկնել Վրաստան, Երևանը դարձնել տարանցիկ կետ, այսինքն սա նույնպես շատ կարևոր է, շատ հատկանշական է, պետք է ուշադրություն դարձնել, որովհետև Երևանը Զվարթնոց օդանավակայան է, աչքի չի ընկել երբեք, այսինքն տարանցիկ ուղևորներով, և դա ավելի երևի հայտնի են այդպիսի օդանավակայաններ Եվրոպայում կամ նույն Ռուսաստանում, երբ որ մեր քաղաքացիները Մոսկվայով կամ, չգիտեմ, Դոխայով կամ Ֆրանկֆուրտով մեկնում են այլ երկրներ, այսինքն մենք այս չվերթներով Մոսկվայի և Թբիլիսի չվերթների համակցությամբ Երևանը դարձում ենք տարանցիկ կետ, սա նորամուծություն չի ավիաընկերության համար, որովհետև մենք նաև նմանատիպ չվերթներ իրականացել ենք թե Ուզբեկստանի քաղաքացիների, թե Տաջիկստանի քաղաքացիների, թե Իսրայելի քաղաքացիների համար, այսինքն սա ևս մեկ նոր հնարավորություն է, որպեսզի լրացուցիչ եկամուտներ ապահովենք Հայաստանի Հանրապետության բյուջե։ Կարճ երևի թե այսքանը, եթե կան հարցեր։ Շնորհակալություն, եթե կարելի կնշեք, կարնա, որ ինչ չվերթներ ունեք առաջիկան, որ նոր են լինելու, եթե հստակեցումներ կան։
Կանոնավոր նոր չվերթների չվածուցակի մեջ փոփոխություն, ինչպես նշեցի, ամենօրյա չվերթները դրանք Մոսկվայի Վնուկով օդանավակայանն են, և մեզ համար նոր ուղություններ Մոսկվայի երկրորդ օդանավակայան Շերեմեցիովի չվերթ բացելը։ Մենք մեր 6 տարվա գործունեության մեջ մեր հիմնական օդանավակայանը եղել է Վնուկովան, և մենք արդեն Շերեմեցիով նաև շաբաթական 2 չվերթ ենք ավելացնելու, այսինքն ամեն օր Վնուկովը և պլյուս 2 չվերթ, գումարած 2 չվերթ դեպի Շերեմեցիով օդանավակայան։ Նոր ուղություններ արդեն ամանորին մոտ կլինեն Եկատերինբուրգ, Կրասնադար, Սոչի, Ռաստով, Նովոսիբիրսկ, սա ռուսական մասով ուղությունները։ Մենք հիմա չվերթներ ենք իրականացնում դեպի Թեհրան, շաբաթական 2 չվերթ, դեպի Բագդադ, շաբաթական 1 չվերթ, ու իհարկե ամառային սեզոնին մենք վրացական ավիաղյուրների հետ SMI, այսինքն օդանավի վարձակալության և իրենց կոդը օգտագործելու շնորհիվ կարողացանք պահպանել եվրոպական այն չարտերային չվերթները, որոնք իրականացրել էինք դեռևս 2019 թվականին, ու հայտնի պատճառներով, քանի որ ինքներդ գիտեք, որ հայկական ավիաընկերությունները, այսինքն և զրկված են TCO, այսպես կոչված սերտիֆիկատից, որը երրորդ երկրի սերտիֆիկատ է, ու Եվրոպա թռչելու իրավունք չունեն, բայց վրացական ավիաընկերությունների հետ համատեղ, այսինքն մենք փորձեցինք այդ կորուստը, որը 2019 թվականին շուկան արդեն ճանաչում էր մեզ, գիտեր մեզ, փորձեցինք մինիմալի հասցնել այդ կորուստները, ու մեր գործընկերոջ միջոցով իրականացնել այդ չվերթները դեպի Բարսելոնա, դեպի Լարնակա, այսինքն տուրիստական ուղություններ։ Նշեցիք, որ ձեր գործնեության մեջ առաջին անգամ այս տարի չարտեր իրականացրեցիք դեպի Եգիպտոս, արդեն հաշվարկել եք արդյունքները, որքանով էր այն արդյունավետ, ձեր սպասելիքները արդարացան թե ոչ, և հետագա ձեր քաղաքականության մեջ այս շեշտադրումը լինելու է։ Նայք, յուրաքանչյուր չվերթ ինքը ընդհանրապես, երբ որ նոր չվերթ մուտքը գործում շուկա, պետք է մոտավորապես ըստ կոմերցիոն տեսանկյունից հաշվարկները ցույց են տալիս 1.5-2 տարի, որպեսզի դու կարողանաս տվյալ չվերթը հասցնես եկամտաբերության, այսինքն հիմա խոսել եկամտաբերության մասին վաղ է, քանի որ այս պահին մենք բացառապես ներդրում ենք կատարում տվյալ ուղության վրա, որպեսզի շուկայում մեզ ճանաչեն, որպեսզի մեր ուղևորները ավելի լավ ծառայություն ստանան, հա, հետևաբար արդյունքները գոհացնող են, եթե նայենք ծանրաբեռնվածություն օդանավերի, մենք հունիսի 12-ին տեղի ունեցել մեր առաջին չվերթը, ապրիլ ամսին բացել ենք վաճառքը, ու բոլոր օդանավերը, բոլոր թռիչքները եղել են 100% ծանրաբեռնվածությամբ։ Նաև ավելացել, հա, ընթացքում անհրաժեշտություն էր առաջացել նաև ավելացնելու, բայց մի բան է, երբ որ դու 180 տեղանոց օդանավը կարողանում ես վաճառել իր ինքնարժեքով, հա, և այլ բան է, երբ որ 180 տեղանոց օդանավը վաճառում ես ինքնարժեքից մի փոքր ցածր, որպեսզի, այսինքն ինքնարժեքից չէ, առանց շահույթի, խոսքը ինքնարժեքի մասին չէ, մինիմալ շահույթով, որպեսզի կարողանաս շուկայում առաջխաղացում գրանցել, հա։ Հետևաբար այս պահին էլ մենք հիմա խորգադամ փոխարինել ենք Շարմել Շեխով, շաբաթական 2 չվերթ պահելու ենք, ամանորի սեզոնին իհարկե չվերթները կավելանան, 25-ից մինչև 13-ը կունենանք ամենօրյա չվերթներ դեպի թե Խուրգադա, թե Շարմել Շեխ, և թե նոր տուրիստական կենտրոն Մարսալա։ Ամեն դեպքում չարտերային է քաղաքականություն, հնարավոր է հաջորդ տարի։ Իհարկե, այսինքն ավիաընկերություն ինքը չվերթները ընդհանրապես 1 տարվա համար չի կամ սեզոնային չի, որ կիրառում է, սա կանոնավոր չարտեր է, կա այդպիսի հասկացություն, այսինքն մենք կանոնավոր շաբաթական 2 չվերթ, ինչքան մեր հնարավորությունը ների, ինչքան չվերթը արդարացնի սպասելիքները, կլինի դա 3, 5, 10, 20 տարի, մենք այդ չվերթը իրականացնելու ենք ու զարգացնելու ենք նաև տուրիստական ուղությունները, այսինքն նոր ուղություններ, որոնք Արմենիա ավիաընկերությունը ինքը համ տոմսերի վաճառքով կզբաղվի, համ փաթեթների վաճառքով, այսինքն մենք հիմա արդեն քննարկում ենք, բանակցությունների մեջ ենք, որպեսզի մյուս տարի, արդեն 2022-ին, եվրոպական նոր տուրիստական ուղություններ մտցնենք մեր փաթեթների մեջ։ Վստահ ենք, այսինքն այստեղ 2 տարբերակ կա, առաջինը, որ Հայաստանի ավիացիոն իշխանությունները փորձելու են անել հնարավորը, որպեսզի շատ արագ դուրս գանք
սև ցուցակից եւ ես որքան վտեղակ եմ արդեն իսկ աշխատանքներին ծավալվում ու բավականին լուրջ եւ երկրորդ տարբերակը եթե Աստված մի արած, եթե չստացվի մեր կառավարության կամ ավիացիոն իշխանությունների մոտ, կա երկրորդ տարբերակը, դա ավիաընկերությունը ինքը առանձին դիմում է IOSA սերտիֆիկատի համար, արդեն որը 1 աստիճան բարձր է TCO սերտիֆիկատից, հա, դիմում է IOSA-ի համար եւ IOSA-ի որակներին, անվտանգության չափանիշներին համապատասխանելու դեպքում, արդեն տվյալ ավիաընկերության վրա չի տարածվում TCO սերտիֆիկատի կասեցումը եւ արգելքը։ Այսինքն սա ժամանակ է պահանջում եւ մեր գնահատականներով կտևի մոտավորապես եւի 1.5-2 տարի դեռևս։ Աշխատանքներ ենք իրականացնում, որպեսզի դիմենք, մենք ինքներս պետք է պատրաստ լինենք թե օթանավերի քանակով, թե անձնակազմի քանակով, թե փաստաթղթային առումով լիքը աշխատանքներ կան անելու, բայց գործընթացը արդեն սկսված է ու հուսով եմ գոնե մյուս տարի մինչև մայիս ամիս արդեն կդիմենք IOSA սերտիֆիկատ ստանալու համար։ Եվրոպայի արքեքը Լիոն Մեր 6 տարվա գործունեության մեջ Արմենիա ավիաընկերության օթանավերը միշտ անցել են Թուրքիայի օթային տարածքով, ինչպես նաև թուրքական ավիաընկերությունների օթանավերը հայկական օթային տարածքով։ Մերժումը եւ այսինքն կասեցում չասեմ, երևի օթային տարածքի վրա վերջին անգամ, երբ որ մենք դիմել ենք եղել 2000, եթե չեմ սխալվում, այս թվականի մարտ-ապրիլ ամիսներն էին եւ ստացել ենք մերժում։ Այս պահին մենք Թուրքիայի օթային տարածքի վրայով չենք թռնում, բայց կրկին բանակցություններ են վարվում եւ կարծես թե դրական տեղաշարժ կա ու շատ կարճ ժամանակում հուսով ենք, որ այդ հարցը կլուծվի։ Այլ ընտրանքը նայած, որ օրինակ Եգիպտոսի պարագայում, եթե մենք պետք է մեր չվերթը պլանավորեինք, flight plan կոչված, այսինքն թռիչքային ծրագիրը, յուրաքանչյուր թռիչք պետք է իր ծրագիրը ունենա, թե որ օթային տարածքի վրա եւ ինչ կետերով է մեկնում։ Եթե մենք նախկինում, այսինքն նորմալ պայմաններում այդ չվերթը իրականացնեինք Թուրքիայի օթային տարածքի վրայով, մեր Եգիպտոսի օրինակ կոնկրետ խորկադայի չվերթը կկրճատվեր երկու ուղղության համար մոտավորապես 30-ից 45 րոպե։ Այսինքն 45 րոպե ավելի կարճ կթռնեինք, եթե մենք կթռչեինք, եթե այդ ուղղությունը իրականացնեինք Թուրքիայի օթային տարածքի վրա։ Բայց հիմա այդքան ժամանակ ավելի երկար ենք թռիչքի իրականացնում, ինչը իր հերթին բերում է իհարկե հավելյալ ծախսեր, սկսած նավթի վառելիքից, նավթի ծախսից, սկսած նավիգացիոն ծախսերից, որտեղ Թուրքիայի օթային տարածքի վրա մեկ նավիգացիոն ծախս է, Սաուդյան Արաբիայի վրա մեկ այլ նավիգացիոն ծախս, այսինքն դուք այնտեղ հատում եք ընդհանրապես մեկ երկիր Թուրքիա, իսկ այստեղ Իրան, Իրաք, Սաուդյան Արաբիա, այսինքն նավիգացիոն ծախսերն են ավելանում։ Կոնկրետ գումարներ իհարկե չեմ կարող նշել, պետք է հաշվել այդ ամենը, հետաքրքրության դեպքում կարող ենք հրապարակել ինֆորմացիան, այդտեղ որևէ գաղտնի ինֆորմացիա չկա։ Միանշանակ, այսինքն եթե չվերթը ունի որոշակի ինքնարժեք, նույն մյուս ուղևորափոխադրողները, այսինքն եթե կարողանում են իրենց չվերթը կազմակերպել ավելի կարճ ժամանակահատվածում, մենք ավելի երկար, հետևաբար դժվարանում է նաև մրցակցության հարցը։ Նոր ուղություններից խոսեցիք մինչև տարվա վերջ, թե չարտերը պահպանելու տեսանկյունից, թե նոր ուղությունների մասով, այստեղ տոմսերի գնային ինչպիսի քաղաքականություն եք որդեգրել։ Տոմսերի գնային քաղաքականությունը չարտերային չվերթների մասով ճիշտ չհասկաց։ Տեսեք, չվերթ գնային քաղաքականությունը ընդհանրապես թելադրում է շուկան, այսինքն դուք շատ լավ կհիշեք 2020 թվականին, այսինքն այս թվականի փետրվար մարտ ամիսներին, երբ նոր բացվեց օթային հաղորդակցությունը, երբ չվերթների քանակը քիչ էին, իսկ պահանջարկը ահռելի,
շուկայում ստեղծվեց տոմսերի դիֆիցիտ, այսինքն ու եղած տոմսերը շատ արագ սպառվեցին, մնաց միայն բիզնես կարգի տոմսեր, ընդհանուր մինչև 2000-3000 դոլարով մարդիկ Մոսկվայի տոմսեր էին առնում, որ ուղղակի կարողանային մեկնել, այսինքն շուկան է թելադրում, հա, թե ինչ գին դու կարող ես այդ պահին սահմանել։ Ինքը համակարգը ավիատոմսերի շատ պարզ է, սահմանված են արժեքներ ու կվոտաներ, այսինքն այդ արժեքների 10 տոմս մի արժեքով է վաճառվում, 20 տոմս մեկ այլ արժեքով է վաճառվում, 40 տոմս մեկ այլ արժեքով, կախված թե դուք երբ կգնեք ձեր տոմսը, բնականաբար եթե դուք գնեք չվերթից 1 օր առաջ, ավիատոմսը կառնեք ավելի թանկ, եթե ձեռք բերեք 10 օր առաջ միջինգին, եթե 30 օր առաջ ավելի էժան։ Հիմա շուկայում ընդհանրապես պայն կարող եք նայել Մոսկվա-Երևան ուղղության վրա, կարելի 25,000 դրամով կամ 30,000 դրամով տոմս ամրագրել, գնել, իսկ ամառվա սեզոնին 25,000 դրամով դուք հազիվ կարողանայիք գնայիք Սևան կամ Դիլիջան հանգստանալ։ Արմենիա ավիաընկերության տոմսերը միշտ ամենամատչելին են, ծառայությունները մատուցած միշտ ամենալավն են։ Կարճ։ Սկսեմ երկրորդ հարցից, ընկերությունը սնանկացման վտանգի առջև կանգնած չէ, չի էլ պատրաստվում, առաջին հարցը վնասների արգ եղել են, որովհետև դուք գիտեք օդանավ պահելը դա շատ թանկ հաճույք է, այսինքն ունենալ օդանավ ու այդ օդանավը թողնել գետնի վրա, որ ինքը չթռնի, սա ես ասեմ 100,000 դոլար, դուք եւի բազմապատկեք 10-ով, հա, ամսական, այսինքն մոտավորապես 1 միլիոն դոլարի չափ դու զրկվում ես հասույթից, որպեսզի կարողանաս պահել քո ավիաընկերությունը եւ ավիաընկերության ծախսերը, այսինքն վնասներ կրել ենք իհարկե, բայց սա բիզնես գործընթաց է, մենք բիզնես ընկերություն ենք, հայկական ավիաընկերություն ենք, մենք գիտենք, թե ոնց գտնել լուծումներ, որպեսզի մինիմալ վնասներով դուրս գանք։ Ես նշեցի, որ ձեր հարցի շարունակությունը, որ մենք 2020 թվականին 75,000 ուղևոր ենք տեղափոխել, այսինքն COVID-ի ժամանակահատվածում մենք տեղափոխել ենք նույնքան ուղևոր, որքան 2017 ու 18 թվականներին։ Ճիշտ է, եղել է գրեթե 3 անգամ քիչ, քան 2019-ին մենք վնաս ենք կրել, բայց պահպանել ենք տեմպը 2017-18-ի համեմատ, հա, չվերթների քանակը կրճատվել է, մուտքերը պակասել են, նվազել են, այսինքն մենք ունեինք մի իրավիճակ, որ տեսեք 2019 թվականին իրականացրել ենք ուղևոր ենք տեղափոխել 190,000, այսինքն մեր ռեսուրսները բավարարում էր 190,000 ուղևորին, մեր ծախսերը 190,000 ուղևորի համար էր նախատեսված, ներդրումը 190,000 էր, բայց մենք կարողացանք ընդամենը 74,000 ուղևոր տեղափոխել, այսինքն հաշվեք մոտավորապես 2 անգամ մենք վնաս ենք կրել այն վնասից, որը պետքա նախատեսված էր, հա։ Եթե կարողացա պատասխանեմ ձեր հարցին։ 2021 թվականի ցուցանիշները, եթե հաշվի եք առնում, կարող եք ասել, որ վերականգնվում է այն։ Ես նշեցի, որ 2021 թվականի արդեն օգոստոսի տվյալով մենք արդեն իսկ մոտեցել ենք, 2019-ը մեր լավագույն տարին է եղել, հա, արդեն իսկ մոտեցել ենք 2019 թվականի տարեկան ցուցանիշին, բայց հիմա դեռ սեպտեմբեր ամիսն է, այսինքն արդեն ունենք դեռևս 5-4 ամիս, ու շուկան վերականգնվում է ուղևորա հոսքի բանով, հա, քանակով, մեր առումով, բայց չվերթների քանակը դեռևս շարունակում է մնալ քիչ, որովհետև կան սահմանափակումներ, եթե օրական 2019-18-18 թվականին օրական 14-ից 16 չվերթեր իրականացվում դեպի Մոսկվա ընդհանուր հայկական շուկայում, օրական 14, այսինքն շաբաթական 100 չվերթ, հիմա շաբաթական իրականացվում է մոտավորապես 30 չվերթ, այսինքն 3 անգամ
քիչ է չվերթները, ինչը պայմանավորված է կրկին COVID-19-ի սահմանափակումներով, այսինքն շուկան դեռևս վերականգնման փուլում է, խոսել ամբողջական վերականգնման մասին, կարծում եմ դեռ պետք է ստացենք եւս 2 տարի նվազագույնը։ Շնորհակալություն, այլ հարցեր չկան, դուք ավելացնել ասում։ Ոչ։ Շնորհակալություն, ձեզ շնորհակալություն։